Շիրակի մարզում ենք, Գյումրի քաղաքի ՀՀ ներքին գործերի նախարարության, ոստիկանության, պարեկային ծառայության, Շիրակի մարզի գումարտակի հատուկ պահպանվող տարածքում, որտեղ քիչ առաջ պարեկները տեղափոխեցին Mercedes և BMW մակնիշի ավտոմեքենաներ։ Օրեր առաջ Շիրակի մարզի գումարտակում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ նշված ավտոմեքենաներով Գյումրի քաղաքի Մայր Հայաստան տարածքում դրիֆթ է կատարվել, ու օրերի ընթացքում պարեկները համագործակցելով ոստիկանության Շիրակի մարզային վարչության հետ, վարչության պետ Արթուր Բդոյանի և Շիրակի մարզի գումարտակի հրամանատար Լևոն Մարտիրոսյանի գլխավորությամբ պարզել են, այսպես ասած չակերտավոր շումախերներին, և ահա արդեն նշված ավտոմեքենաները պահպանվող հատուկ տարածքում են։ Իմ տեղեկություններով ոստիկանությունը նաև հայտնաբերել է, իր ձեռքի տակ ունի իրեղենապացույց, տեսանյութ, թե ինչպես են դրիֆթ կատարում, ու դրանից հետո որոշվում է իրականացնել օպերացիա, որը կրում է Ընկեր Մարգոյի չարաճճի աշակերտները դրիֆթ են անում օպերացիան։ Այստեղ են ասում, եթե ժամանակին Ընկեր Մարգոն, ինչպես գիտեք, Գյումրիում հայտնի հերոսներից մեկն է եղել, վարդանիկի ուսուցիչը, ժամանակին ասել, որ երեխաներ չի կարելի դրիֆթ անել, գուցե չանեն ու այսօր չեն հայտնվի Շիրակի մարզի գումարտակի հատուկ պահպանվող տարածքում։ Իմ տեղեկություններով նաև խուլիգանություն հատկանիշներով նյութեր են նախապատրաստվել, որոնք փոխանցվել են Հայաստանի քնչական կոմիտեի, Շիրակի մարզային քնչական վարչությունը։